Բարև բոլորին, ձեր հետ այսպերկն է։ Այս տեսանյութում կդիտարկենք նեոպոզիտիվիզմի գաղափարը, անհայեցակարգի, որ գիտության մեջ իմաստ ունի միայն այն, ինչը հնարավոր է ստուգել էմպիրիկ փորձով, իսկ մնացած տրամաբանական եզրահանգումները անիմաստ են։ Մենք կհասկանանք, թե ինչու սա ճիշտ գաղափար չէ և ինչպես է իրականում աշխատում գիտությունը։ Բաժանորդագրվեք այսպեր կալիքին և մենք սկսում ենք։ Երբ խոսում ենք նեոպոզիտիվիզմի մասին, պետք է սկզբից հասկանանք։ Մենք խոսում ենք ոչ թե պարզապես գիտական դպրոցի, այլ փիլիսոփայական նախագծի մասին, որը փորձում էր արմատապես վերաիմաստավորել իմաստի, գիտելիքի և փիլիսոփայության հասկացողությունը։ 1920-ականներին Վիեննայում ստեղծվեց մտածողների մի խումբ, որը հայտնի էր որպես Վիեննայի շրջանակ։ Հիմնական դեմքերի թվում են Մորից Շելիկը, Ռուդոլֆ Կարնապը և Օտո Նոյրաթը։ Նրանք հայտարարեցին, որ փիլիսոփայությունը պետք է դառնա նույնքան խիստ, որքան մաթեմատիկան և ֆիզիկան, ոչ մի անորոշ քննարկում էությունների բացարձակի կամ գոյության որպեսզի այդպիսիի մասին, միայն տրամաբանություն և ստուգելի փորձ։ Առաջին հայացքից սա հնչում է որպես գիտության համար պայքար կրոնական և իդեալիստական սպեկուլյացիաների դեմ, և հենց սա է պատճառը, որ նեոպոզիտիվիզմը հաճախ ընկալվում է որպես առաջադեմ շարժում։ Բայց մենք պետք է լիովին խորը նայենք ոչ թե կարգախոսներին, այլ տեսական բովանդակությանը։ Նեոպոզիտիվիզմի հիմնական սկզբունքը ստուգման վերիֆիկացիայի սկզբունքն է։ Ցանկացած պատման իմաստը որոշվում է դրա էմպիրիկ ստուգման մեթոդով։ Եթե մեթոդը չի կարող հաստատվել դիտարկմամբ կամ փորձով, այն հայտարարվում է անիմաստ, ոչ կեղծ, ոչ սխալ, այլ անիմաստ։ Սա արմատական քայլ է, որովհետև միայն կրոնը չէ, որ հարձակման տակ է։ Փիլիսոփայությունը ինքնին հարձակման տակ է։ Նյութի էության, իրականության կառուցվածքի, աշխարհի զարգացման օրենքների վերաբերյալ ցանկացած քննարկում, եթե այն ուղղակիորեն չի հանգում դիտարկելի տվյալների, հայտարարվում է կեղծ խնդիր։ Այլ կերպ ասած, փիլիսոփայությունը ըստ էության հանգում է գիտության լեզվի վերլուծության։ Փիլիսոփան այլևս չի ուսումնասիրում աշխարհը, նրանք վերլուծում են աշխարհի մասին պնդումները։ Իրականությունը նահանջում է երկրորդ պլան, և լեզուն դուրս է գալիս առաջին պլան։ Այստեղ տեղի ունենում հիմնարար տեղաշարժ։ Նեոպոզիտիվիստները պնդում են, որ վերացնում են մետաֆիզիկան, բայց ինչ է նրանք իրականում անում։ Նրանք արգելում են գոյության հարցը։ Նրանք ասում են, մենք չենք քննարկում, թե արդյոք աշխարհը օբյեկտիվորեն գոյություն ունի։ Մենք միայն քննարկում ենք պնդումների կառուցվածքը և ստուգման մեթոդները։ Սա փիլիսոփայության բացակայություն չէ։ Սա որոշակի փիլիսոփայական դիրքորոշում է, և այն էլ ագնոստիկ դիրքորոշում։ Այն հարցը, թե արդյոք օբյեկտիվ իրականությունը գոյություն ունի գիտակցությունից անկախ, հայտարարվում է կամ անիմաստ, կամ սխալ ձևակերպված։ Փաստորեն, իրականությունը փոխարինվում է դիտարկելի տվյալների և տրամաբանական կառուցվածքների համակարգով։ Աշխարհը վերածվում է պրոտոկոլային նախադասությունների հավաքածուի, փորձառությունը նկարագրող լեզվի։ Այն ամենը, ինչը զգացողությունների անմիջական գրանցումից դուրս է, կասկած է առաջացնում։ Բայց մարդը մաքուր գիտակցություն չէ, որը գրանցում է զգացողությունները։ Մարդը նյութական աշխարհի արդյունք է։ Նրա զգայանները, նրա ուղեղը, նրա գործիքները, սա նյութական կառուցվածքներ են։ Նա ուսումնասիրում է միկրոաշխարհը, մակրոաշխարհի գործիքներով, որոնք ստեղծվել են գործնականում։ Գիտությունը զգացողությունների հոսք չէ, այլ նյութական գործունեություն, փորձ, գործիքների արտադրություն, բնության վերափոխում։ Նեոպոզիտիվիզմը սակայն շեշտը դնում է ոչ թե նյութական պրակտիկայի, այլ լեզվի տրամաբանական վերլուծության վրա։ Այն ուշադրությունը օբյեկտիվ իրականությունից տեղափոխում է հայտարարությունների ձևի վրա։ Եվ այստեղ պարզ է դառնում. գիտությունը մաքրելու կարգախոսի ներքո նրա փիլիսոփայական հիմքը նեղացվում է։ Էության, պատճառականության և զարգացման օրենքների վերաբերյալ հարցեր հայտարարվում են կասկածելի։ Աշխարհը ուսումնասիրելու փոխարեն մենք ունենք տերմինների վերլուծություն։ Հենց սա է պատճառը, որ նեոպոզիտիվիզմը ավելին է, քան պարզապես մեթոդական ծրագիր, այն աշխարհայացքի ընտրություն է։ Ընտրություն մերժելու օնթոլոգիան։ Ընտրություն սահմանափակելու փիլիսոփայությունը փորձարարականորեն գրանցվածով։
Եվ ավելի ուշ կտեսնեք, որ նույնիսկ ստուգման այս թվացյալ խիստ սկզբունքը, որի վրա կառուցված է ամեն ինչ, չի կարողանում դիմանալ տարրական տրամաբանական քննությանը։ Մինչ առաջացնելը գրեք մեկնաբանություններում, արդյոք ժամանակակից աշխարհում պետք է փիլիսոփայությունը, թե ոչ։ Իսկ մենք շարունակում ենք։ Հիմա մենք պետք է նայենք այն հիմքին, որի վրա հենվում է ամբողջ նեոպոզիտիվիստական կառուցվածքը։ Սա ստուգման սկզբունքն է, իմաստի չափանիշը։ Նեոպոզիտիվիստները պնդում են, ցանկացած պնդման իմաստը որոշվում է դրա էմպիրիկ ստուգման մեթոդով։ Եթե հնարավոր չէ վերիֆիկացնել դիտարկման կամ փորձարարական ընթացակարգը, որը կհաստատի պնդում է, ապա այդ պնդումը պարզապես կեղծ չէ, այն անիմաստ է։ Նկատի առեք այս քայլի արմատական բնույթը։ Խոսքը ճշմարտությունը սխալից տարբերակելու մասին չէ։ Խոսքը պատման գոյության իրավունքի մասին է։ Եթե դուք չեք կարող էմպիրիկ կերպով ստուգել թեզը, այն դադարում է իմաստալից լինել։ Այստեղից է սկսվում է հիմնարար խնդիրը։ Ստուգման սկզբունքն ինքնին հետևյալն է։ Կարող է այն էմպիրիկ կերպով ստուգվել։ Կարող է անցկացվել փորձ, որը ցույց կտա, որ իմաստալից է միայն այն, ինչը ստուգելի է փորձով։ Ոչ, սա ֆիզիկական օրենք չէ։ Սա կենսաբանական փաստ չէ, սա դիտարկելի երևույթ չէ, սա գիտելիքի, կառուցվածքի մասին փիլիսոփայական պնդում է։ Հետևաբար նեոպոզիտիվիստների սեփական չափանիշներով նրանց հիմնարար սկզբունքը անիմաստ է դառնում։ Այն չի կարողանում անցնել իր իսկ կողմից սահմանած ֆիլտրը։ Սա արտաքին քննադատություն չէ, սա ներքին տրամաբանական անհամապատասխանություն է։ Կառուցվածքը սկսում է փլուզվել ներսից։ Սակայն խնդիրը չի սահմանափակվում ինքնաոչնչացմամբ։ Ենթադրենք, որ նեոպոզիտիվիստները փորձում են մեղմացնել իրենց դիրքորոշումը։ Նրանք խոսում են ոչ թե ուղղակի ստուգման, այլ անուղղակի ստուգման մասին, ոչ թե անմիջական ստուգման, այլ ստուգման հիմնարար հնարավորության մասին։ Եվ այստեղ առաջանում է նոր դժվարություն։ Ժամանակակից գիտության մեծ մասը զբաղվում է այնպիսի օբյեկտներով, որոնք չեն կարող անմիջականորեն դիտարկվել։ Տարրական մասնիկները անկալելի չեն, քվանտային դաշտերը անկալելի չեն զգայաների համար։ Կոսմոլոգիական մոդելները նկարագրվում են անմիջական փորձի համար անհասանելի գործընթացներ։ Մենք գործ ունենք տեսական կառուցվածքների հետ, որոնք ստացվում են հավասարումների համակարգից և հաստատվում են փորձերի, գործիքների, հաշվարկների և կոլեկտիվ պրակտիկայի բարդ ցանցի միջոցով։ Գիտությունը չի կառուցվում մաքուր զգայանների վրա, այն կառուցվում է տեսության և նյութական պրակտիկայի վրա։ Մարդը տվյալների պասիվ գրանցող չէ, նա նյութական աշխարհի արդյունք է։ Նրա զգայանները, ուղեղը, լաբորատորիաները, մասնիկների արագացուցիչները, այս ամենը պատմականորեն զարգացող հասարակության կողմից ստեղծված նյութական կառուցվածքներ են։ Միկրոկոսմոսը ուսումնասիրվում է մակրոկոսմոսի միջոցով։ Տեսությունը առաջնորդում է փորձը։ Փորձը ուղղում է տեսությունը։ Դա բարդ դիալեկտիկական գործընթաց է։ Նեոպոզիտիվիզմը սակայն փորձում է այս ամբողջ հարստությունը վերածել սխեմայի։ Եթե կա դիտարկում, կա իմաստ, եթե չկա դիտարկում, չկա իմաստ։ Սակայն նման սխեման կամ բացառում է իրական գիտության զգալի մասը, կամ ստիպված անընդհատ ընդլայնել ստուգելիության հասկացողությունը, այնքանով, որ չափանիշը կորցնում է իր խստությունը։ Այսինքն ստուգման սկզբունքը հայտնվում է կրկնակի դժվարության մեջ։ Եթե այն խիստ է, այն ոչնչացնում է իրեն և սահմանափակում գիտությունը։ Եթե այն ճկուտ է, այն վերածվում է ուղղակի պատման, որ գիտական տեսությունները պետք է փոխկապակցված լինեն պրակտիկայի հետ, և սա հայտնի էր նեոպոզիտիվիզմից շատ առաջ։ Այսպիսով նեոպոզիտիվիզմի հիմքը ոչ միայն կասկածելի է, նաև տրամաբանորեն անկայուն է։ Իմաստի կոշտ չափանիշի քողի տակ մեզ առաջարկվում է մի կանոն, որը չի դիմանում իր սեփական քննությանը։ Եվ այստեղ է, որ պարզ է դառնում, որ գիտության պաշտպանություն չէ։ Սա փորձ է արհեստականորեն նեղացնելու փիլիսոփայական մտքի ոլորտը, այն սահմանափակելով դիտարկելիով և ձևականորեն նկարագրելիով։ Հետագայում կտեսնեք, թե ինչի է հանգեցնում այս կրճատումը, և իրականությունը փոխարինվում է լեզվի վերլուծման։ Ստուգման սկզբունքից հետո մենք պետք է դիտարկենք նեոպոզիտիվիզմի հաջորդ քայլը՝ օնթոլոգիայի մերժումը։ Նեոպոզիտիվիստները պնդում են, որ փիլիսոփայությունը
Չպետք է զբաղվի գոյություն ունեցող հարցերով։ Այն պետք է զբաղվի գիտության լեզվի վերլուծությամբ, ոչ թե գոյության հետազոտմամբ, այլ պատումների պարզաբանմամբ։ Առաջին հայացքից սա համեստ է թվում։ Փիլիսոփայությունը, ասում է նրանք, չի կարող նկարագրել իրականությունը, այլ պարզապես պարզաբանում է տերմինները։ Սակայն իրականում այստեղ տեղի է ունենում արմատական տեղաշարժ։ Երբ պնդվում է, որ աշխարհը գոյություն ունի օբյեկտիվորեն հարցը, կամ անիմաստ է, կամ սխալ է դրված, սա արդեն փիլիսոփայական դիրքորոշում է։ Սա չեզոքություն չէ, սա ընտրություն է։ Ըստ էության, նեոպոզիտիվիստն ասում է. մենք չենք քննարկում, թե արդյոք իրականությունը գոյություն ունի գիտակցությունից անկախ։ Մենք քննարկում ենք միայն այն, թե ինչն ենք մենք խոսում դրա մասին, եւ ինչպես ենք խոսում դրա մասին։ Այսպիսով փիլիսոփայության արքան աշխարհից տեղափոխվում է լեզվի վրա։ Իրականության օբյեկտիվ կառուցվածքը վերլուծելու փոխարեն մենք վերլուծում ենք պատումների տրամաբանական կառուցվածքը։ Պատճառահետևական կապը եւ կանոնավորությունը հետազոտելու փոխարեն մենք ուսումնասիրում ենք շարահյուսությունն ու իմաստաբանությունը։ Սակայն լեզու գոյություն չունի մեկուսացված։ Այն իր հայտ է գալիս որպես աշխարհը արտացոլելու եւ գործնականում տիրապետելու միջոց։ Եթե մենք լեզուն անցնացնենք դրա նյութական հիմքից, եթե այն դիտարկենք որպես ինքնաբավ համակարգ, ապա տեղի ունենում փոխարինում։ Իրականությունը սկսում է տարածվել նրա կառուցության մեջ։ Եվ այստեղ ի հայտ է գալիս թաքնված ագնոստիկ վերաբերմունք։ Նեոպոզիտիվիզմը խուսափում է օբյեկտիվ իրականության բացահայտ շղթումից, ինչպես այն անում են սոլեպսիստները։ Այն պարզապես մերժում է այս հարցը այն համարելով ոչ գիտական, սակայն հարցի վերացումը նույնպես դիրքորոշում է։ Երբ փիլիսոփայությունը հրաժարվում է քննարկել գոյությունը, այն չի դառնում չեզոք։ Այն սահմանափակվում է երևույթների դիտարկումների եւ արձանագրությունների շրջանակով։ Աշխարհը դառնում է փորձարարական տվյալների հավաքածու։ Այն ինչը տարածվում է անմիջապես գրածվածից այն կողմ դուրս է մնում գիտությունից։ Բայց գիտությունը չի սահմանափակվում երևույթների նկարագրությամբ։ Այն ձգտում է բացահայտել էությունը, բացահայտել օրինաչափ կապեր, կառուցել աշխարհի ամբողջական պատկեր։ Այն ենթադրում է, որ գոյություն ունենի իրականության օբյեկտիվ կառուցված։ Անկախ նրանից, թե մենք խոսում ենք դրա մասին, թե չենք խոսում։ Եթե մենք հրաժարվենք գոյաբանական հարցից, ապա տեսությունը կախված է օդում։ Այն դառնում է խորհրդանիշների համակարգ, առանց որևէ երաշխիքի, որ դրանց հետևում օբյեկտիվ աշխարհ է։ Նեոպոզիտիվիստները ցանկանում են մաքրել գիտությունը մետաֆիզիկայից, սակայն օնտոլոգիան վերացնելով նրանք փաստորեն վերացնում են գիտության փիլիսոփայական հիմքը։ Գիտակցությունից անկախ գոյություն ունեցողի հարցը դատարկ ենթադրություն չէ, այն գիտական իրականության հիմնարար հիմքն է։ Առանց դրա փորձը կորցնում է իր իմաստը, որովհետև փորձը ենթադրում է, որ կա ինչ-որ բան, որը մենք հայտարարում ենք, այլ ոչ թե պարզապես կազմակերպում ենք մեր զգացողությունները։ Երբ փիլիսոփայությունը հանգում է լեզվի վերլուծությանը, գոյությունը հանգում է նկարագրությանը։ Այստեղ է, որ նեոպոզիտիվիզմը սկսում է բացահայտել իր ներքին սահմանափակումները։ Մետաֆիզիկայի դեմ պայքարի քողի տակ այն հաստատում է իր սեփականը էմպիրիկ տվյալների և տրամաբանական ձևերի մետաֆիզիկա։ Իրականությունը նահանջում է լեզվական նկարագրությունը առաջադիմում, և սա այլևս միայն մեթոդաբանական տեխնիկա չէ, այն աշխարհայացքի փոփոխություն է, որը լուրջ հետևանքներ ունի գիտության և աշխարհի մեր ընկալման համար։ Հաջորդ կարևոր պահը նեոպոզիտիվիզմում այսպես կոչված պրոտոկոլային դրույթների գաղափարն է։ Նեոպոզիտիվիստներն ենթադրում են, որ գիտությունը հիմնված է անմիջական փորձը արտացոլող տարրական պնդումների վրա։ Պարզ պնդումներ, ինչպիսիք են այստեղ և հիմա դիտարկվում է այսինչ երևույթը։ Այս պնդումը պետք է դառնային գիտելիքի հիմքը, ոչ գիտական համակարգի համար մի տեսակ շինանյութ։ Գաղափարն այսպիսին էր. կան մաքուր դիտողական տվյալներ, որոնք չեն ծառաբեռնում տեսությամբ, ազատ է մետաֆիզիկայից։ Դրանց վրա կարելի է հույս դնել։ Դրանցից կարելի է տրամաբանորեն արձանցել ավելի բարդ պնդումներ։ Սակայն խնդիրն այն է, որ մաքուր դիտարկում գոյություն չունի։ Ցանկացած դիտարկում ենթադրում են լեզու, հայեցակարգային շրջանակներ, գործիքներ և տեսություն։ Երբ ֆիզիկոսը գրանցել է դետեկտորի ցուցմունքը, նա գործ չունի մաքուր զգացողության հետ։ Նա մեկնաբանում է աստղանշանը որոշակի տեսական մոդելի շրջանակներում։ Երբ աստղագետը խոսում է աստղի սպեկտրի մասին, նա օգտագործում է հասկացությունների բարդամակարգ, առանց որի դիտարկումն ինքնին անհնար է։
Դիտարկումը միշտ տեսականորեն ծանրաբեռնված է։ Այն ինչ մենք տեսնում ենք արդեն կառուցված է նախնական գիտելիքներով։ Նույնիսկ սարքի օգտագործումը պասիվ գրանցում չէ, այլ ակտիվ դիտական պրակտիկա։ Սարքը կառուցվում է տեսության հիման վրա, եւ դրա ընթերցումները հասկացվում են դրա միջոցով։ Հետևաբար արձանագրական նախադասությունների տեսքով բացարձականապես չեզոք հիմք գտնելու փորձը բախվում է գիտության իրականությանը։ Գիտությունը չի կառուցվում ատոմային զգայաներից ներքևից վերև։ Այն զարգանում է որպես տեսության փորձի բարդ համակարգ, որտեղ տեսությունը առաջնորդում է դիտարկմանը, իսկ դիտարկումը ուղղում է տեսությունը։ Ավելին, դիտարկման սուբյեկտը ինքնին վերացական գիտակցություն չէ, այն կոնկրետ անձնավորություն է, որը պատմականորեն ձևավորվել է որոշակի նյութական պայմաններում։ Նրանց զգայաները, նրանց մտածողությունը, նրանց գործիքները բոլորը նյութական աշխարհի զարգացման արդյունք են։ Երբ նեոպոզիտիվիզմը փորձում է գիտելիքը կրճատել զգայաների գրանցմանը, այն անտեսում է այս նյութական համատեքստը։ Աշխարհը գիտակցական տվյալների հավաքածու չէ, այն գոյություն ունի գիտակցությունից անկախ։ Եվ գիտությունը զգայաների կատալոգ չէ, այլ օբյեկտիվ իրականության ակտիվ ուսումնասիրման գործիք է։ Եթե արձանագրային հայտարարությունների կառուցվածքը ընդունենք բառացիորեն, ապա տեսությունը դառնում է երկրորդական, գրեթե կասկածելի։ Սակայն իրականում հենց տեսական մտածողությունն է, որը թույլ է տալիս մեզ անցնել անմիջական փորձից այն կողմ։ Տարրական մասնիկները կանխատեսվել են նախքան դրանց փորձարարական հայտնաբերումը։ Կոսմոլոգիական մոդելները ձևավորվել են մինչև բավականաչափ հզոր գործիքների հայտ գալը։ Գիտական զարգացումը բազմիցս ցույց է տվել, որ տեսությունը կարող է առաջ անցնել դիտարկումից։ Նեոպոզիտիվիզմը, սակայն, ձգտում էր դիտարկումը հաստատել որպես բացարձակ հիմք։ Արդյունքում այն ստիպված էր կամ ընդունել դիտարկման կախվածությունը տեսությունից, այդպիսով ոչնչացնելով մաքուր հիմքի գաղափարը, կամ պահպանել չեզոք փորձի պատրանքը։ Այստեղ է որ պարզ է դառնում, գիտությունը արձանագրային ձևակերպումների վերածելը ճանաչողության իրական գործընթացի պարզեցում է։ Գիտությունը զգացողությունների ամփոփում չէ, այն տեսության և պրակտիկայի պատմականորեն զարգացող համակարգ է, որը նպատակ ունի բացահայտել աշխարհի օբյեկտիվ օրենքները։ Այն մաքուր տվյալների վրա կառուցելը փորձերը մեթոդաբանորեն անհիմն է։ Նեոպոզիտիվիստները մետաֆիզիկան անիմաստ հայտարարեցին։ Սա նրանց հիմնական կարգախոսներից մեկն էր։ Ամեն ինչ, ինչը դուրս է գալիս փորձարարական ստուգումից, ամեն ինչ, որը խոսում է աշխարհի էության, գոյության և հիմնարար բնույթի մասին, հայտարարվում է դատարկ խոսքեր։ Արտաքին հայացքից սա թվում է վճռական հարձակող կրոնական և իդեալիստական սպեկուլյացիաների վրա։ Սակայն պետք է պարզ հարց տալ. արդյոք նեոպոզիտիվիզմը իսկապես ազատվեց մետաֆիզիկայից։ Ոչ։ Այն պարզապես մեկ մետաֆիզիկա փոխարինեց մեկ այլով։ Երբ պնդվում է, որ գոյություն ունի միայն այն, ինչը տրված է փորձառության մեջ, սա գոյաբանական պնդում է։ Երբ ասվում է, որ փիլիսոփայությունն իրավունք չունի քննարկել օբյեկտիվ իրականությունը լեզվից դուրս, սա փիլիսոփայական դիրքորոշում է, գոյության և գիտելիքի կառուցվածքի վերաբերյալ։ Երբ իրականությունը արդյունավետորեն հանգեցվում է դիտարկելի տվյալների և տրամաբանական ձևակերպումների գումարին, սա արդեն աշխարհի որոշակի պատկեր է։ Այլ կերպ ասած, մետաֆիզիկայի շղթումն ինքնին դառնում է մետաֆիզիկա։ Ավելին, դա էմպիրիզմի մետաֆիզիկան է։ Նեոպոզիտիվիզմը չի ապացուցում, որ ոչինչ չի կարող պնդվել դիտարկելիից այն կողմ։ Այն պարզապես արգելում է նման պնդումները իր սեփական չափանիշներով։ Սակայն արգելքը փաստարկ չէ, այն նորմատիվ որոշում է։ Փաստորեն մեզ առաջարկվում է հետևյալ դիրքորոշումը. մենք կարող ենք խոսել միայն նրա մասին, ինչը գրանցված է փորձով, մնացած ամեն ինչ բաց է թողնված։ Բայց այս դիրքորոշումն ինքնին չի բխում փորձից, այլ փորձի արդյունք չէ, այն նախորդում է բոլոր փորձերին որպես փիլիսոփայական նախադրյալ։ Հետևաբար, նեոպոզիտիվիզմը փորձում է ոչ թե մաքրել գիտությունը, այլ կոշտ սահմանված շրջանակների մեջ է դնում փիլիսոփայությունը և գիտությունը։ Այն աշխարհի էության վերաբերյալ հարցերը հայտարարում է անիմաստ, բայց դա անելով արդեն որոշում է թե ինչն է համարվում իրական և իմաստալից։ Այն հրաժարվում է քննարկել գոյությունը, բայց իրականում այն նվազեցնում է երևույթների և լեզվական նկարագրությունների ոլորտ։ Սա թաքնված մետաֆիզիկա է։ Եվ դրա առանձնահատկությունն այն է, որ այն պնդում է փիլիսոփայության բացակայությունը։
Այն չի ասում, ահա մեր օնթոլոգիան։ Նա ասում է, մենք գտապես չենք զբաղվում օնթոլոգիայով։ Սակայն նա գծում է շատ կոնկրետ գիծ, գիտելիքը սահմանափակելու էմպիրիկորեն գրանցվածով։ Գիտությունը իր իրական զարգացման մեջ ելնում է այն ենթադրությունից, որ գոյություն ունի օբյեկտիվ իրականություն անկախ սուբյեկտից։ Այն ձգտում է բացահայտել դրա կառուցվածքը, օրենքները եւ կապերը։ Այն չի սահմանափակվում միայն զգացողությունների կատալոգներով։ Եթե մենք հեռացնենք գոյության հարցը, եթե մերժենք գոյաբանական հիմքը, ապա տեսությունը վերածվում է նշանների համակարգի, առանց օբյեկտիվ աշխարհի հետ դրանց կապի երաշխիքի։ Հենց սա է պատճառը, որ նեոպոզիտիվիստների կողմից մետաֆիզիկայի մերժումը չի ազատվում գիտությունը։ Այն նեղացում է դրա փիլիսոփայական հորիզոնը։ Աբստրակցիաների դեմ պայքարի քողի տակ հաստատվում է մեկ այլ աբստրակցիա՝ փորձի և լեզվի բարձրացականացումը։ Եվ այստեղ է կայանում նեոպոզիտիվիզմի ներքին հակասությունը։ Այն ձգտում է լինել հակամետաֆիզիկական, բայց անխուսափելիորեն ստեղծում է իր սեփական մետաֆիզիկական շրջանակը, պարզապես առանց այն այդպես անվանելու։ Այժմ կարևոր անցնել զուտ տրամաբանական վերլուծությունից այն կողմ և դիտարկել սոցիալական համատեքստը։ Փիլիսոփայությունը երբեք չի առաջանում վակուումում։ Այն զարգանում է որոշակի պատմական պայմաններում և արտահայտում է մտածողության որոշակի տեսակ, որը համապատասխանում է իր դարաշրջանին։ Նեոպոզիտիվիզմը ի հայտ է եկել 20-րդ դարի առաջին կեսին, բնական գիտությունների արագ զարգացման, տեխնոլոգիական աճի և արդյունաբերական արտադրության աճող բարդության պայմաններում։ Գիտությունը գնալով ավելի մասնագիտացավ, ֆորմալացվեց և մաթեմատիկացվեց։ Առաջացավ ցանկություն այն դարձնել որքան հնարավոր է մարգուր, ազատված գաղափարախոսական վեճերից։ Նեոպոզիտիվիզմը առաջարկում է հարմար բանաձև։ Եկեք հեռացնենք հասարակության էության, զարգացման և կառուցվածքի վերաբերյալ հարցերը։ Եկեք կենտրոնանանք բացառապես գիտության լեզվի վերլուծության և դրա էմպիրիկ ստուգման վրա։ Առաջին հայացքից սա թվում է մտքի առարկա, բայց իրականում գիտելիքը ապաքաղաքականացվում և դեոնտոլոգիացվում է։ Երբ փիլիսոփայությունը հրաժարվում է քննարկել իրականության զարգացման օրենքները, երբ այն հեռացվում է հասարակության կառուցվածքի և պատմական գործընթացների պատճառահետևակային կապի հարցը, այն դրանով իսկ հրաժարվում է ամբողջի վերլուծությունից։ Մնում է մասնատված գիտելիքը, տրամաբանական կանոններով կապված էմպիրիկ փաստերի ամբողջություն։ Նման շրջանակներում անհնար է քննարկել սոցիալական զարգացման համակարգային օրինաչափությունները։ Անհնար է վերլուծել հասարակությունը որպես ներքին հակասություններ ունեցող օբյեկտիվ կառուցվածք։ Անհնար է քննարկել պատմական օրենքները որպես իրական գործընթացներ, որովհետև այս ամենը գերազանցում է ուղղակի ստուգումը։ Փիլիսոփայությունը դառնում է գիտությանը սպասարկելու տեխնիկական գործիք, այլ ոչ թե գիտելիքի և գոյության տեսություն։ Եվ այստեղ պարզ է դառնում, թե ինչու է նեոպոզիտիվիզմը հարմար եղել հենց այն դարաշրջանում, երբ անհրաժեշտ էր փիլիսոփայության գաղափարախոսական չեզոքացումը։ Եթե փիլիսոփայությունը դադարում է քննարկել սոցիալական գործընթացների էությունը, եթե այն սահմանափակվում է տերմինների վերլուծությամբ, այն դադարում է լինել քննադատական ուժ։ Իրական կառուցվածքները վերլուծելու փոխարեն այն սկսում է վերլուծել լեզուն։ Պատճառները հետազոտելու փոխարեն այն կատարելագործում է ձևակերպումները։ Զարգացումը հասկանալու փոխարեն այն գրանցում է դիտարկելի վիճակները։ Սա ստեղծում է խիստ գիտական մոտեցման պատրանք, բայց միաժամանակ բացառում է արմատական վերլուծությունը։ Նեոպոզիտիվիզմը պարզապես չի սահմանափակում մետաֆիզիկան։ Այն սահմանափակում է աշխարհի ամբողջական ընկալման հնարավորությունը։ Այն արգելում է անցնել փորձառականորեն գրանցված հատվածից այն կողմ։ Այսօր գիտությունը մնում է, բայց դրա հիմքերի և հասարակության հետ կապի փիլիսոփայական ընկալումը կտրված է։ Հենց սա է պատճառը, որ նեոպոզիտիվիզմը չի կարող համարվել չեզոք մեթոդաբանություն։ Այն աշխարհայացք է, որ խթանում է մտածողության որոշակի տեսակ հատվածային, ֆորմալիստական և օբյեկտիվ ամբողջականության վերլուծությունից անջատ։ Եվ երբ մտածողությունը կորցնում է ամբողջը տեսնելու ունակությունը, այն անխուսափելիորեն կորցնում է նաև հակասություններն ու զարգացման օրինաչափությունները տարբերակելու ունակությունը։ Եվ սա է դրա հիմնարար սահմանափակումը։ Եվ հիմա գլխավոր հարցը, արդյոք գիտությանը ընդհանրապես անհրաժեշտ է այս նեոպոզիտիվիստական շրջանակը։ Գիտության պատմությունը ցույց է տալիս հակառակը։ Իրական գիտությունը երբեք չի զարգացել
նախ դիտարկում, ապա զգուշավոր ընդհանրացում սկզբունքով։ Հակառակը, տեսական մտածողությունը բացվից զգացացել է էմպիրիկ դիտարկումը։ Բավական է հիշել, որ 20-րդ դարի սկզբին Ալբերտ Էյնշտեյնը ձևակերպել է հարաբերականության ընդհանուր տեսությունը, դեռևս դրա ճշգրիտ փորձարարական ստուգման տեխնիկական միջոցների գոյությունից շատ առաջ։ Նրա եզրակացությունները տեսական վերլուծության արդյունք էին, ոչ թե մաքուր զգացողությունների կուտակման։ Կամ վերցնենք Փոլ Դիրակին, որը մաթեմատիկորեն կանխատեսել էր պոզիտրոնի գոյությունը դրա փորձարարական հայտնաբերումից առաջ։ Տեսությունը գերազանցվել է դիտարկումը։ Ժամանակակից մասնիկների ֆիզիկան որպես կանոն գործում է այնպիսի օբյեկտներով, որոնք անմիջականորեն չեն դիտարկվում։ Մենք չենք տեսնում քվարկներ։ Մենք աշխատում ենք մաթեմատիկական մոդելների, դետեկտորների և վիճակագրական բաշխումների հետ։ Դա միջնորդավորված պրակտիկայի բարդ համակարգ է։ Եթե գիտությունը խստորեն հետևեր նեոպոզիտիվիստական անհապաղ ստուգման պահանջին, տեսական կառուցվածքների զգալի մասը պարզապես չէր ձևակերպվի։ Գիտությունը զարգանում է աբստրակցիայի միջոցով։ Այն ստեղծում է իդեալական օբյեկտներ, դաշտեր, տարածաժամանակի կորություն, ալիքային ֆունկցիաներ, որոնք անմիջականորեն ընկալելի չեն։ Սակայն դրանք արտացոլում են իրականության օբյեկտիվ կառուցվածքները, որոնք կարելի է ստուգել նյութական պրակտիկայի միջոցով։ Սա հիմնարար կարևորություն ունի գիտության մեջ, ստուգումը դիտարկման անհատական գործողություն չէ, այն սոցիալական պրակտիկա է։ Այն ներառում է գործիքների, փորձերի, տեխնոլոգիական կիրառությունների ստեղծել և արդյունքների վերարտադրելիություն։ Գիտական տեսությունը չի հաստատվում որևէ մեկի կողմից որևէ երևույթ տեսնելով։ Այն հաստատվում է այն փաստով, որ այն կարող է օգտագործվել կանխատեսելու, վերահսկելու և փոխարկելու համար։ Պրակտիկան ճշմարտության չափանիշն է։ Նեոպոզիտիվիզմը, սակայն, այս բարդ գործընթացը փոխարինում է դիտարկելիության ներշրջանակով։ Այն անտեսում է գիտելիքի պատմական բնույթը և այն փաստը, որ գործիքները ստեղծվում են նախորդ տեսությունների հիման վրա, որ փորձարարությունը միշտ ինտեգրված է հասարակության արտադրողական ուժերի համակարգում։ Գիտությունը կարիք չունի արգելելու օնտոլոգիան։ Այն ելնում է այն նախադրյալից, որ գոյություն ունի օբյեկտիվ աշխարհ, որի օրենքները կարող են ավելի ու ավելի շատ ուսումնասիրվել։ Հենց սա է պատճառը, որ գիտական ամենամեծ նվաճումները տեղի ունեցան ոչ թե այն ժամանակ, երբ փիլիսոփայական մտածողությունը սահմանափակվեց ընդունելի սահմաններում, այլ այն ժամանակ, երբ տեսությունը համարձակորեն գերազանցեց անմիջական փորձը։ Այսպիսով կարող ենք ասել հետևյալը. նեոպոզիտիվիզմը փորձեց մաքրել գիտությունը մետաֆիզիկայից, իդեալիստական ենթադրություններից և անտեսանելի էակներից։ Այն հայտարարվեց գոյության զարգացման օրենքների մասին անիմաստ հարցեր, այն ամենը, ինչը չէր կարող ուղղակիորեն ստուգվել։ Սկզբում սա թվում էր խիստ ռացիոնալ, գրեթե մաթեմատիկական, սակայն ավելի մանրակրկիտ ուսումնասիրությունից հետո պարզ է դառնում, որ այս քողի տակ թաքնված է ոչ թե չեզոք մեթոդաբանություն, այլ որոշակի փիլիսոփայական դիրքորոշում։ Այն չի վերացնում մետաֆիզիկան, այն փոխարինում է այն։ Այն իրականությունը վերլուծում է փորձառական տվյալների և լեզվական ձևակերպումների հավաքածուի։ Այն արգելում է հարցեր տալ էության աշխարհի կառուցվածքի զարգացման օրենքների մասին և դրանով իր ստեղծում է թաքնված մետաֆիզիկա, քողարկելով այն որպես գիտական խստություն։ Միևնույն ժամանակ նեոպոզիտիվիզմի հիմքում ընկած սկզբունքը, ստուգման սկզբունքը, ապացուցում է ինքնաոչնչացումը։ Եթե կիրառվի խստորեն, այն բացառում է գիտության զգալի մասը։ Եթե թուլացվի, այն դառնում է չնչին, ոչինչ չբացատրելով։ Գիտության պատմությունը ցույց է տալիս, որ հենց դիտարկելիս այն կողմացող համարձակ տեսական կառուցվածքներն են հանգեցնում հայտնագործությունների, այլ ոչ թե մտածողությունը անմիջական ստուգման սահմաններում սահմանափակելու փորձերը։ Նեոպոզիտիվիզմը նաև անտեսում է գիտության սոցիալական և նյութական համատեքստը։ Գիտական գիտելիքները միշտ կապված են նյութական պրակտիկաների, գործիքների, կոլեկտիվ փորձի և պատմականորեն զարգացող տեսական համակարգերի հետ։ Արդյոք ուսումնասիրում է միկրոաշխարհը մակրոաշխարհի միջոցով, այլ ոչ թե պարզապես գրանցում է մաքուր զգացողությունները։ Արդյունքում նեոպոզիտիվիզմը չի ընդլայնում գիտելիքի սահմանները, այլ սահմանափակում է դրանք։ Այն ստեղծում է խիստ գիտականության պատրանք, բայց իրականում նեղացնում է փիլիսոփայական հորիզոնը և զրկում մտածողությանը ամբողջը տեսնելու, պատճառահետևանքային կապը և զարգացման օրենքները հասկանալու ունակությունից։ Իսկական գիտությունը
տեսության եւ պրակտիկայի, նյութական աշխարհի եւ գիտակցության դիտարկման եւ աբստրակցիայի դիալեկտիկական միասնություն է։ Հավանեցեք տեսանյութը, ունենաք ինսպեկտորանով ձեր էջերում։ Դիտեք նաեւ ինչ է սոլիպսիզմը եւ ինչու է այն վտանգավոր տեսանյութը։ Այն տեղադրված է նկարագրությունների մեջ։ Մինչ հանդիպում։